Ողջույն, հարգելի հետևորդներ, այսօր շատ հետաքրքիր թեմայից ենք խոսում։ Խոսում ենք նրա մասին, թե ինչ կարելի է անել, երբ դու մշտապես լարված ես, մշտապես տագնապի մեջ։ Մենք այսօր ինչ-որ դիագնոզների մասին չենք խոսելու, հա, չեմ ասելու գեներալիզացված, այնտեղ ընդհանրացված տագնապային խանգարում կամ անձի խանգարում, այդպես չեմ ասելու, որովհետև ինչի այդպես չեմ ասելու, հա, հենց կոնկրետ, որովհետև հիվանդության մասին չենք խոսում, խոսում ենք այսպես, կարելի ասել, ակցենտուացիայի մասին, հա, երբ որ մարդը իր հոգեկանի, ավելի շատ մարդը հոգեկանի հիմքում հենց այդպիսին է, հա, տագնապային է, մի քիչ ֆսիխաստենիկա է, էլի սենց։ Մի խոսքով, շատ տերմինալոգիա չգնամ, ուրեմն, երբ է դառնում տագնապը, սիրելիներ, եւ ընդհանրապես բոլոր բացասական հույզերը, բացասական իրենց անվանեն գտխրությունը, զայրույթը եւ այլ, երբ են դառնում դրանք պրոբլեմ, երբ որ դա, երբ որ սկսում են կառավարել մեր կյանքը, հա, երբ այդ հույզը գերակշռում է մնացած բոլոր հույզերին եւ կառավարում է մեր վարքը, այսինքն այդ հույզն է պայմանավորում մենք ոնց շարժվենք, ասենց ասած։ Եվ այսօր խոսելով տագնապային եւ լարված այսպես անձերի մասին, հա, կարող եմ ասել, որ այսպիսին են այս մարդիկ, որտեղ ուշադրությունը, այնտեղ տագնապը։ Օրինակ, երեխան պետք է դուրս գա զբոսնելու, լարվածություն, որ կարող է հանկարծ մրսի, հիվանդանա եւ այլն։ Դուրը ինչ որ մեկը թակեց, «Վայ մամա ջան, ես ոչ մեկի չի սպասում, ես ով ատենաս»։ Զանգում եմ, մամա զանգերից չի պատասխանում, «Աստված իմ, հո ինչ որ մի բան չի եղել»։ Այսինքն որտեղ լարվ, որտեղ որ ուշադրությունն է, նույնիսկ լավ բաների հետ կապված, գիտեք, օրինակ ասենք, պետք է այնտեղ գնամ վաղը զբոսանքի ինչ որ խմբի հետ, հա, կամ էքսկուրսիա պետք է գնամ դրա հետ կապված լարվածություն, կամ միգուցե պետք է մեկնեմ հանգստի, ես ընդհանրապես թեմայի մեջ չի մշտակ այդ տագնապային խանգարման ինչ-որ սիմպտոմ կա, գլուխը բարձրացնում, այդպիսին է իրավիճակը մշտապես, դա ես տեսնում եմ իմ պրակտիկայի ընթացքում։ Այսինքն, հա, եւ նույնիսկ կոմպլիմենտը, գիտեք, մարդուն կոմպլիմենտ տեսանում սկսում է կասկածել, հա, ինչ-որ տագնապ կա դրա մեջ, կարող է ինչ-որ բան, ինչի որ նկատեց կամ հետին մտքով էր ասում, այսինքն ես շատ կասկածամտություն կա, կա էլ այդ ֆսիխաստենիկի հիմքը։ Մի խոսքով, ուրեմն այս մարդիկ մշտապես լարված են, կա ֆոնային տխրություն, չեմ ասում դեպրեսիվ են իհարկե, բայց այդքան էլ ուրախ տրամադրություն չի էլի, վերջիվերջո կա այդ անհավես, ասենց մի քիչ անիմաստության ֆոնը կյանքի, այն որ հա դե լավ հիմա, որովհետև այդ էներգիան տանում է, այդ տագնապը տանում է մեր էներգիան, հարգելիներ, ամբողջ մեր ռեսուրսները, այն որ միշտ էլ ասում եմ, հա, իմ հոլովակներում, այն որ մենք ծնվել ենք, որ էներգիա ենք ստացել մարդկանցից, այդ ողջ ռեսուրսը մենք փոխանակ ծախսենք մեր լավ ժամանակ անցկացնելու, մեր կյանքը ադեկվատ ու ճիշտ կազմակերպելու վրա, ծախսում ենք լարվածության տագնապի վրա, դրա համար ժամանակ ու ոչ թե ժամանակ, այլ հավես չի լինում ինչ որ բան անելու, ու դա այո, մենք արդարացնում ենք տարբեր ձևերով ժամանակ, չկա եւ այլն եւ այլն։ Այս մարդիկ շատ վատ են քնում, վեր են թռնում հաճախակի, կարող է քնի տարբեր տեսակի խանգարումներ ունենան, կամ դժվար են անցնում քնի, կամ արթնանում են վատ մտքերով, այլևս չեն կարողանում անցնել քնի պրոցեսի, կամ վատ երազներ են մշտապես տեսնում, միգուցե քնում են, բայց արթնանում են չբավարարված այդ քնից, այսինքն մշտապես ունենում են քնի խանգարումներ, հա, եւ երբ մարդուն հարցնում ես, այ ինչի է պետք էս այդ լարվածությունը եւ բոլոր այդ տագնապային անձինք, այսպես են պատասխանում, այ երբ որ ես դադարեմ լարվել, կարծես թե ես կոնտրոլը, կառավարումը, սպասվելիք վտանգի նկատմամբ կորցնում եմ։ Այսինքն, եթե հանկարծ ինձ հետ ինչ որ մի բան պատահելու լինի, ես անակնկալի չգամ, ես դրան պատրաստ լինեմ։ Այսինքն միշտ այսպես ռազմական պատրաստ, կազմ պատրաստ վիճակում ա գտնվում, հա, կարծես թե մարտական վիճակում, այսպես ասած։
Հա, եւ եթե հանկարծ հանգիստ պահեմ ինձ, եթե այսպես թույլ տամ ինձ թուլանալ, կարող է հանկարծ վտանգը բաց թողնեմ։ Այսինքն ինչ որ առումով տագնապային անձանց մոտ այդ մշտական այդ ֆոնային լարվածությունը, որ վայ, բա որ վատ բան չլինի, ես չլինի, այն չլինի, այս տագնապային ընդհանուր լարված վիճակը կարծես թե կանխարգելում է, ինչ որ ձևով պաշտպանում է, սպասվելիք ինչ որ վատ դեպքից, կատաստրոֆայից, այսպես ասած։ Եվ եկեք ես ձեզ առաջարկեմ մի քանի, կարելի ասել նաև ինչ որտեղ տեխնիկաներ, որոնք որ ձեզ մի փոքր ավելի հանգիստ հանդարտ կդարձնեն եւ թույլ կտան, որպեսզի վայելեք ձեր կյանքը, որովհետեւ հավատացեք, կյանքը ինքան քաղցր է, երբ հանգիստ ես, երբ չունես տագնապներ։ Ես դա ասում եմ ելնելով նրանից, որ ես ինքս էլ տագնապային անձնավորություն եմ, այո, հոգեթերապիայի ընթացքում ես որ դա բարձրաձայնում եմ, երբեմն իրավիճակը ստեղծվում է, որ կարելի է բարձրաձայնել, զարմանում են պացիենտներս, մի ոնց որ դուք եք տագնապային, այո, ես էլ եմ տագնապային անձնավորություն, բայց ես շատ լավ կառավարում եմ իմ տագնապը եւ այն դարձնում եմ դոզավորված, այնքան ինչքան որ ինձ պետքա առաջ շարժվելու համար, որտեվ այդ տագնապը մեզ պետք էլ է։ Բոլոր բացական հույզերն էլ մեզ պետք են հարգելիներս, եւ տխրությունը, եւ տագնապը, եւ վախը, եւ հիասթափությունը, եւ ամոթի զգացումը, դրանք բոլոր այն հույզերն են, որոնք մեզ դոզավորված, այո, անհրաժեշտ է, որպեսզի մենք առաջ գնանք, առանց դրանց ոնց կլինի, հո մենք երջանիկ ապուշ չենք, այսպես ասած, չէ՞։ Բայց նորից եմ կրկնում, եթե այնը չի կառավարում մեր կյանքը, այլ հակառակը մենք ենք կառավարում իրեն։ Եվ համար առաջի կետո ես ձեզ ինչ եմ առաջարկում։ Առաջարկում եմ այն, որ դուք ուղղակի ընդունեք, որ դուք տագնապային լարված անձնավորություն եք։ Ընդունել սա չի նշանակում պարզապես խոստովանենք ինքներս մեզ, որ այո, մենք տագնապային ենք։ Ընդունել նշանակում է, որ մենք իմանանք օրվա մեջ ինչ գործողություններ պետք է անենք, ինչ ռեժիմ պետք է ունենանք, ինչ պետք է ուտենք, խմենք, ում հետ շփվենք, ինչ նայենք, որ մեր այն է, առանց այդ էլ տագնապային, այսպես հիմք ունեցող հոգեկանի վրա բացական ազդեցություն չունենա։ Այսինքն եթե ես գիտեմ, ես տագնապային անձնավորություն եմ, ես ինչի եմ շարունակաբար լսում այդ լուրերը, այդ որոնք որ իհարկե աշխարհում տեղի ունենում լավ բաներ, բայց բնականաբար լուրերով մենակ վատն է, ես շարունակում եմ լսել, մտնել դրա մեջ, մի հատ էլ հլը մեկնաբանություն անել եւ այլ, ինչի է ինձ պետք, թե ասենք երկու քաղաքենկոմ ինչա տեղի ունեցել, ես չեմ ասում հակնենք վարդագույն ակնոց եւ ամեն ինչ այսպես տեսնենք այդ վարդագույն ակնոցների յետևից, չէ, էդ էլ չէ, հարգելնես, բայց մեզ պետք է առավոտը ծիրուկու մնալ այդ ինֆորմացիայի մեջ, մեզ պետք է հասկանալ, երբ օրվա որ ժամն է, որ մենք պետք է այդ ինֆորմացիան ունենանք, որպեսզի չխանգարի մեր քնի պրոցեսին, մեր հանգստի պրոցեսին, ընդհանուր մեր լարվածության ֆոնը էլ ավելի չկրկնապատկվի, չկրկնապատկի։ Եվ նույնն էլ սնունդը, հա, որ ժամերին ես ուտեմ, այո, օրինակ շատ մարդիկ եթե սոված են լինում, այդ սովածության զգացումը կարող է չունենան, բայց իրանք ինչ-որ լարվածություն են ներքին զգում, այո, որովհետև սովի զգացումը ստրես է իրականում օրգանիզմի համար, եւ այդ տագնապը, վախը, անհանգստությունը, լարվածությունը գլուխ է բարձրացնում։ Պետք է սնվել ռեժիմով, իհարկե պետք է ընդունել, որ մենք երեկոյան ժամերին շատ լարված աուրա չստեղծենք մեր շուրջը, գադջետների շատ չօգտվենք, ինչ-որ վախենալու կամ տրավմատիկ ինչ-որ ֆիլմեր չնայենք, ժամանակին պարկենք քնելու, անպայման քնի հիգիենային հետևենք, օրվա ընթացքում հասկանանք մենք ինչքան ժամ պետք է աշխատենք եւ ինչքան ժամ հանգստանանք, այսինքն որ ես ասում եմ ընդունել, դա նշանակում է նաեւ ինչ որտեղ ճանաչել ինքներս մեզ, հա, սա շատ կարեւոր է երիներես, որ դուք իմանաք ձեր ֆսիխիկան, հոգեկանը ինչից է լարվում, ինչից է հանդարտվում, ասենց ասած, սա նշանակում է ճանաչել սեփական հոգեկանը, սա շատ կարեւոր է։ Եվ ովքեր ցանկանում են ինքնուրույն աշխատել իրենք իրենց հոգեբանության հետ, կարող են ձեռք բերել իմ հեղինակային կազմած ինքդ քեզ հոգեթերապևտ 30-օրյա հոգեբանական օրագիրը։ Յուրաքանչյուր օր լրացնելով համապատասխան էջերը, տողերը, փոքրիկ վարժությանը պատասխանելով, 30 օր հետո դուք ինքներդ շատ լավ կճանաչեք, կիջեցնեք ձեր տագնապայնության աստիճանը, կդառնաք առավել սթրեսակայուն, կհասկանաք համ ինքներդ ձեզ, համ ձեր միջանձնային տարբեր հարցերը, եւ իհարկե այնտեղ կա մեծ աշխատանք վախի հետ, վախերի հետ, ու ընդհանրապես ինչպես դնել նպատակներ, ճիշտ ինչպես հասնել այդ նպատակներին, խոսքով բավականին մեծածավալ աշխատանք։ Եթե
կցանկանաք ձեռք բերել, գնացեք կայք sonahayrapetyan.am, link-ը կփակցնեմ նկարագրություններ եւ մեկնաբանություններ բաժնում հարգելիներս։ Այնտեղից կարող եք ձեռք բերել, եթե կունենաք հարցեր տեխնիկական, կապ հաստատեք իմ գործընկերոջ հետ հետեւյալ կոնտակտներով։ Իսկ մենք առաջ շարժվենք։ Հա, ուրեմն երկրորդ բանը, որ ասում էի ձեզ, ի՞նչն էր։ Ահա, հետեւյալը։ Անպայման ձեր կյանքում ունեցեք մեկը, ում կարող եք պատմել բացառապես ամեն ինչ, իմանալով, որ քննադատության չեք արժանանա, դա շատ կարևոր է։ Որովհետև եթե մենք հույզերը մեր մեջ ճշում ենք, ինքը ինչ-որ սոմատիկ ձևով, մարմնական ինչ-որ դրսևորման ձևով գլուխա բարձրացնում։ Եվ հետևաբար մարդ, ով որ ձեզ կլսի առանց քննադատելու, ասելու սխալը, ինչի՞ ես անհանգստանում, մի անհանգստացի, ամենա ոնց վախենալու արտահայտությունն է սա տագնապային անձնավորության համար։ Մի անհանգստացի, դեռ անհանգստացի, դեռ անհանգստանալու բան չկա։ Ինչի՞ ես անհանգստանում, անիմաստ էներգիա ես կորցնում եւ այլն։ Այսպես բաներ, որ դուք ասում եք տագնապային անձնավորությունը, ինքը ավելի է տագնապի մեջ ընկնում։ Դրա համար ոչինչ պետք չի ասել, պետք է լսել պարզապես եւ տալ հարցեր։ Ինչ ես մտածում, ինչ ես ուզում, ինչ ես զգում, հարցեր պարզապես ինքնազգացողության, մտքերի, հույզերի մասին, լավ։ Այս էսպես, այնակ ես այսօր ճիշտ ասած շատ զայրացել եմ եւ որպեսզի զայրույթս կարողանայի արտահայտել եւ մեջս չպահել, չնայած բականին լավ աշխատել, կարողանում եմ ես ինքսինս հետ աշխատել, ես զանգեցի իմ ամուսնուն եւ մոտավորապես մի կես ժամ պատմեցի ինձ նյարդայնացնող woman 1-ի մասին, ով որ այո, գիտեք, կան մարդիկ, ովքեր որ կարողա քեզ մեջքի հետևից հարված են, այո, ով որ նման ինչ-որ քայլեր էր ուզում ինձ հետ աներ, շատ զարմացա, որ հիասթափեցի, կարելի է ասել։ Հիասթափությունը ի՞նչ է, որ մարդ ոչ թե հիանում եմ, ես ոչ մեկով չեմ հիանում, ուղղակի չի սպասում, որ այդ մարդը կարար տենցաներ, հասկանում եք։ Իհարկե իր արարմունքը իմ կյանքի վրա նես չի, որ ես իմ կյանքը նենց եմ կազմակերպել, որ ոչ մեկի արարմունքը առանձնապես գործողությունը իմ անձնական կյանքի ու գործնական կյանքի վրա չի ազդում, բայց այնուամենայնիվ տհաճ է, էլի, տհաճ է։ Մի խոսքով ես զանգեցի, պատմեցի, ամուսնուս գործից կտրեցի եւ այսպես բավականին հանգստացա ու անցա իմ առօրյա աշխատանքին։ Այ պետք է ունենաք նմանատիպ ինչ-որ մեկին, ով ձեզ լսում է, քաջալերում է, ասում է՝ հա դու ճիշտ ես, այտով էր այդ ապուշը, որ քո հետը տենց էր վարվել եւ այլն եւ այլն։ Գնացինք առաջ, սիրելիներս, ուրեմն տագնապային անձանց առօրյան պետք է պարտադիր լինի ֆիզիկական ակտիվություն, անպայման, դուք այդ ադրենալինը պետք է ձեր մեջից հանեք։ Դա կլինի ինչ որ սպորտ սրահներ հաճախելով, տանը մարզություններ անելով, վազքի միջոցով, դրսում կամ երկարատև զբոսանքների քայլերի միջոցով, ինչ որ մի ձև պետք է ունենաք անպայման օրվա մեջ 30-40 ժոպե պարպելու համար այդ ադրենալինի կուտակած բացական էներգիան։ Հետո երբ որ դուք դա ծախսեք այդ ադրենալինը, էլ տագնապը այդքան բարձր չի լինի ու անհանգստացնող չի լինի, բայց այստեղ շատ կարևոր է տագնապային անձինք չպետքա երեկոյին մոտ ունենան ֆիզիկական ակտիվություն, հիմնական ցանկալի առավոտվա ժամերին, գոնե մինչև ցերեկային այդպես ժամերը 2-3-ը, որպեսզի քունը չխանգարվի, հա, այնպես որ անպայման ունենում ենք մարմնամարզություն, այնտեղ չգիտեմ ֆիթնես ծրագիր, զումբա ենք պարում, ռումբա ենք պարում, ու ինչ հարմար է, ու շատ կարևոր է, որ ֆիզիկական տվյալ ակտիվությունը լինի հաճելի։ Սա շատ կարևոր է հոգեկանի համար, որովհետև եթե դուրս չի գալիս այդ բանը, վազքը ամեն օր առավոտը ժամը 7-ին, հիմա պետք ինքը, հա, ավելի լավ է դուք միացրեք այդ տրիկոյով աղջիկների հոլովակները եւ տանը մարզվեք, դա էլ ձեզ բավականին մեծ էներգիա կտա, եթե դուք դա սիրում եք։ Հաջորդը, ուրեմն շատ կարևոր է շնչառական վարժությունները։ Ես իմ բոլոր տագնապային անձանց, գրեթե բոլոր, ու մոտ որ նայում եմ, որ կաշխատի միգուցե, առաջարկում եմ շնչառական վարժություններ, հատկապես հենց բուն տագնապի պահին,
Եվ օրվա մեջ 1-2 անգամ հինգական րոպե անպայման տրամադրել, հարմար դիրք ընդունել եւ պարզապես հետեւել շնչառությանը։ Սա ինչ որ առումով նաեւ մեդիտացիա է։ Հետեւել շնչառությանը, դատարկել մտքերը, ուղեղը տարբեր մտքերից, որպեսի սա կարելի ասել ինչ որտեղ ոնց որ թարմացում լինի, հա, կոմպը ոնց եք տալիս, չէ՞, ռեստարտ։ Այդ ոնց որ ուղեղը մենք թարմացնենք, երբ որ դատարկում ենք ուղեղը վատ մտքերից, այնտեղ տեղ է ազատվում նաև դրականի համար, եւ այսպիսով մենք նաև պարասիմպաթիկ նյարդային համակարգն ենք տոնուսն ենք բարձրացնում, այսինքն հանգստացնող հատվածի նյարդային համակարգի հանգստացնող հատվածն ենք ակտիվացնում, հասկանալի՞ է, շնչառական վարժությունների դեպքում։ Իսկ եթե սուր վիճակների մասին է խոսքը, օրինակ եղել է մի բան, որից դուք խիստ անհանգստացաք, շնչում եք հետևյալ կերպ։ Շնչում եք 4 վայրկյան, պահում եք շունչը 4 վայրկյան եւ արտաշնչում եք մոտարապես 6 վայրկյան։ Հաջորդ 5-րդ կետով ես ձեզ առաջարկում եմ հետևյալը, սիրելիներս։ Ուրեմն ես ձեզ առաջարկում եմ անհանգստության ռեժիմը փոխակերպել որոշման ռեժիմի։ Օրինակ եթե դուք ինչ-որ բանից անհանգստանում եք, ասենք թե վաղը պետք է գնաք հարցազրույցի կամ պետք է մեկնեք հանգստի, որտեղ վախենում եք լուծ ընկնեք, չգիտեմ ինչ անեք, փսխեք, գլխացավ ունենաք, հիվանդանաք, տագնապային անձանց մտքերն եմ ասում։ Եթե սենց մտքեր ունեք, դուք այդ անհանգստությունը վերածեք որոշման։ Օրինակ, ինչ կանեմ ես կամ ինչ կասեմ, եթե իմ ղեկավարը կամ այդ հարցազրույցի, հա, հարցազրույց անցկացնողը ինձ այս հարցը տա, այն հարցը տա։ Ինչ կանեմ, եթե ես օրինակ բանի ժամանակ եմ, ճամփորդության ժամանակ վատը զգամ, գլուխս ցավի, ունենամ մարսելա խանգարներ տարբեր, հա, որոշեք այդ ապագայի այն ինչից, որ անհանգստանում եք, համապատասխան համապատասխան լուծման պլան էսպես մշակեք, որը որ իհարկե շատ ընդարձակ ու շատ ծավալուն չպտի լինի, բայց որը ձեզ բավականին հանգստություն կբերի, այսինքն որոշակի կդառնա, այ որ անհանգստանում եք այս ինչից, դրա դեմ ինչ կարելի անել, ուֆ, ոնց էր թողում ամի տեսակ, որ սենց լինի, սենց կանեմ, որ նենց կլինի, նենց կանեմ, լավ։ Եվ որ շատ կարևոր է նաև հետևյալը, միշտ ձեզ ասեք, ես կանհանգստանամ այն ժամանակ, երբ որ դա տեղի ունենա, որովհետև անհանգստությունը տագնապը վաղն, ապրումա վաղը, մյուս օրը, այն մյուս օրը, այսօր ինքը չկա։ Հիմա եթե օրինակ, եթե կմրսեք, կհիվանդանաք, եթե, չգիտեմ, ձեզ գործից կազատեն, ձեր տեղը ուրիշին կընդունեն, այն ինչից, որ դուք խուսափում ու վախենում ու լարվում եք այսօր, որը հələ չի եղել, եկեք լարվեք այն ժամանակ, երբ որ տեղի կունենա, լավ։ Միշտ ասեք ձեզ, ես կանհանգստանամ այն ժամանակ, երբ որ տեղի ունենա ինչ որ բան, որ իմ սրտով չի, երբ որ իմ սրտով չլինի, այդ ժամանակ նոր ես այդ հարցին համապատասխան լուծում կտամ, կմտածեմ ինչ անեմ դրա համար։ Իսկ մենք այսօր մեր համար մտածում ենք ինչ որ տագնապային բաներ ու հələ չեղած ու 95%-ն էլ չի լինում են մեր մտածածի բնականաբար, այսօր մենք անհանգստանում ենք եւ թունավորում մեր կյանքը, ինչի։ Եվ որ ամենակարևորն է տագնապային անձնավորությունների համար աշխատանք մահվան հետ, մահվան վախ, այսա պետք է հանվի բոլորիս մեջից, ոչ թե հանվի, այլ դառնա ընդունելի էլի այդ մահվան գաղափարը։ Ես իմ ջալուշ քեղոլովակ ունեմ մի առանցին նվիրված հենց այդ ամահվան վախին, նայեք, ես կետի շուրջ շատ չեմ ծավալվի։ Ես նորից եմ ասում, այն մարդիկ, ովքեր այսպես ունեն մշտական լարվածություն, անհանգիստ են, տագնապային, միշտ կատաստրոֆիզացնում են ամեն ինչ, որ կարա վատ լինի եւ այլն, աշխատեք մահվան վախի հետ։ Իսկ եթե չեք կարող ինքնուրույն աշխատել, կարող եք դիմել ինձ հոգեթերապևտիկ սեանսների համար, արգելները տագնապային խանգարումների, դեպրեսիվ խանգարումների եւ ընդհանրապես տարբեր հոգեբանական հարցերի եւ պրոբլեմների դեպքում։ Աշխարի բոլոր երկրներում ապրող հայերի հետ ես աշխատում եմ։ Ինձ հետ կարող եք կապ հաստատել հետեւյալ հեռախոսահամարի WhatsApp-ին թողնելով ձայնային հաղորդագրություն, որ դուք ուզում եք խորհրդատվություն, արգելիներս, կամ միգուցե արդեն միանգամից անցնում ենք հոգեթերապևտիկ սեանսների։
Իսկ դուք հոլովակ անպայման լայքեք, գրեք ձեր կարծիքը, նաև տարածեք, որովհետև ինչ-որ մեկի համար կարող է շատ օգտակար լինի, և բաժանորդագրվեք իմ ինստագրամյան ալիքին, որտեղ որ ես մեկ-մեկ սթորիներով տենց խոսում եմ։ Եվ այնտեղ իհարկե կարող եք ինքը զարգացնող ալիքային առումով, որ փոքրիկ այսպես հոլովակից կտրված հատվածներ կան, որոնք որ ձեզ ավելի կինֆորմացնեն հոգեկան առողջության թեմաներով, այնպես որ հետևեք, հետևեք սիրելիներս։ Բոլորին մաղթում եմ առողջություն, լավ եղեք, ցտեսություն։